Բարեւեցի սիրելի ներկաներ, ուրեմն սկսում ենք Դավիթյան Մարիամյան կրթական հաստատության 2018-2019 graduation ceremony, և այսօր ես ձեր ձախ կողմը կամ իմ ձախ կողմը, ձեր աջ կողմը, մեր ամբողջ այն աշակերտները, որ այսօր ստեղ են և կարողանում են մասնակցեն, ուրեմն ներկա են, և մենք հպարտությամբ այսօր ձեր ամենի առաջ պիտի ներկայացնենք իրենց վկայականները, որ ավարտել են մեր դասընթացքները Գլենդել, Բուրբանկ, Լակրասենտա, Թահանգա, Elementary դպրոցների, ուրեմն մեր ամերիկյան դպրոցների շրջանավարտներն են։ Ուրեմն շատ շնորհակալ եմ, որ այսօր մասնակցում եք, ուրեմն սիրուն ծրագիր ենք ձեզ համար այսօր ներկայացնելու, և հիմա կուզեմ, որ դնկայց ամենը լսենք Հայաստանի և Ամերիկայի։ Thank you.
Սիրելիներ, ինչպես պան Վահիկացար ներկայացնում թեմիս Պարեջյան առաջնորդ բարձրաշնորհ Տեր Մուշեղ Արքեպիսկոպոս Մարտիրոսյանին, Սրբազան այն այսօր ներկա կլիներ այստեղ, բայց թեմի երեսփոխանական ժողովի առաջիորն է, ես էլ ժողովից եմ թողել և եկել եմ, ինձ հատուկ հանձնարարեց Սրբազան, որ կամ ներկա գտնում եմ Մարիամյան Դավթյանի տարավերջի այս հանդեսին, ամեն տարի ենք ներկա լինում և կարծում եմ առյուծի մեծ բաժին ինձ ասնում, սիրով եմ գալի, հրամարիստապես հաճույք եմ տանում Մարիամյան Դավթյանի կրթական հաստատության կատարած աշխատանքի, ձեր զավակների, ձեր քորների, արտասանած արտասանություններ, երկած երկեր, իսկապես մեզ էլ ուրախացնում է, մեր հոգին էլ փայլեցնում է։ Սերներ, Մարիամյան Դավթյան կրթական հաստատում մեծ աշխատանք է, որ տանում է, սրանից շուրջ կարծում եմ 30 տարի ավել է, որ աշխատում է, 30 տարի առաջ Թեհրանի Մարիամյան Դավթյան կրթական դպրոցի մեխում աշակերտներ, կամ մեխում խենթեր ես կասեմ, իրավունքը խենթ բառը գործածեմ, ունեցան այդ մտահղացում և քաջությունը, որ այս հեռավոր ափերի մեջ հիմնեն մեր հաստատում, որոնք կարողանան պետական դպրոցների մեջ դասավանդեն հայերեն լեզուն, գիտակցելով լեզվի կարևորությունը, գիտակցելով մեր մշակույթի կարևորությունը այս հեռավոր ափերի մեջ։ Կարծում եմ մեկ երկու դպրոցից սկսեցին, որ այսօր 35-40, քանի դպրոցի մեջ եք պան Վարգաստարի, 23 դպրոցի մեջ արդեն մեր զավակներն ստանում են հայերենի հասարակություն, որ այո, ծիծաղ թափառ են։ Մարիամյան Դավթյան կրթական դպրոցի, Թեհրանի Մարիամյան Դավթյան դպրոցի աշակերտները այսօր ևս դեռ շարունակում են իրենց գործը, և արդյունքը քիչ հետո դուք պիտի տեսնեք, սիրելիներ, այստեղ հայկական դպրոցներն այդ կարողություն չունի, որ այս բոլոր աշակերտներին կարողանան ունի, կամ մեր ծնողները այդ կարողություն չունեն, որ ամսական քանի 100 դոլար վճարեն դպրոցի թոշակը, դպրոցի ծախսերի համար, բայց հնարավորությունը կա Մարիամյան Դավթյան կրթական հաստատության նման հաստատությունների շաբաթօրյա վարժարանների, որոնք ամեն էլ աշխատում են մեր զավակների հայեցի դասարակության համար, մեր զավակներին հայ մշակույթի ճանապարհով լավ հայ դասարակելու համար։ Ուրեմն ձեզ պիտի գնահատեմ ես սիրելի ծնողներ, որ ձեր զավակներին գիտակցելով վստահում եք այս հաստատությանը, որպեսզի իրենց հայերի դասարակությունն ստանան այստեղ։ Ինչպես ասի, քիչ հետո պիտի տեսնեք ձեռնարկը և պիտի տեսնեք, որ որևէ համապակաս չի այս հաստատության տված հայերի դասարակությունը կրթությունը ուրիշ հաստատություններից։ Պան Վահիկ, այստեղ չասեք, բայց պիտի ասեմ ես սիրելիներ, այսի ջոկի է վերացել, բայց իրականություն է։ Սիրելիներ, այս հաստատությունը գոյատևելու համար կարիք ունի ձեր օժանդակությանը։ Մենք կարծեք ամերիկայի սովորություններ վերցել ենք, այդ սովորություններից մեկն էլ այդ առավոտ, որ դուրս են գալի մեր մեքենան օտոմատիկ կամ Starbucks-ի առաջը կանած կամ Coffee Bean-ին, կամ 7-Eleven։ Մենք այդ կոֆե ենք առնում և վերցնում ենք գործի։ Շաբաթը մեկ օր այդ կոֆեն մի կարի, տունը սարկեք, կա գումար մեկում դրեք, տարավերջին անցնեք Մարիամյան Դավթյան կրթական հաստատությանը, դիրք ունեն տպելու, ամսականներ ունեն վճարելու, երեխաների համար գրենական պիտույտներ ունեն առնելու, և ես փոքր-փոքր գումարներով է, որ պատարվում ես գործը։ Կաթիլներ, որ եթե ավարտում եք, տեսնենք փողը եղել, և ձեր այդ կաթիլներն է, որ այս հաստատությանը միշտ դեպի առաջ է տանում, շատ չիպտ երկարացնեմ խոսքս, գեղեցիկ սովորություն է, որ միշտ այս ձեռնարկներ մենք սկսում ենք աղոտքով, պիտի ուզեմ, որ երեխաներն էլ կան և մասնակից էլ են ինձ այդ հայրմերի, վստահ են, որ գիտեն իրենք էլ, հայրմերով սկսենք և մաղթենք, որ գալ տարի ևս բոլորս ներկայլենք այս հանդեսին, անուն հոր, Եվորդվող, Եվոքույն, Սրբով, ամեն, Հայր մեր, որ երգիր ուսեր, Սուրբ,
Պահպանի չեմ ուսավադացելով Քրիստոս Աստված մեր պայա պահպանիա, Եվորդնյա Մայրամյան դարբյան գրթական աստատությունը, ղեկավարությունը, ուրշական կազմը, աշակերտությունը, եւ աստումարյա ուխտավոր եւ հավատացյալ ժողովուրդը, Սնտովանյա Սուրբ եւ Պատվանախաչիվ Տեր Խաղաղության, Հրդյա Երևելյա Բարերգության Մարժանավոր Յակովության, Փառավորելու Սահար եւ Զորք եւ Սուրբ Ոգի Տաշմեն Միշտևագյան Սարգենից ամեն։ Հիմա պիասեք ինչու մեզ ասավ ուխտավոր, ուխտավորներ եք ցրել, որտեղ որ ժողովուրդ հավաքվեն տեղ եկեղեցի։ Բարի վայելում ձեզ սիրելներ, ձեր վարձը կատարել, Պան Վայել, ես ձեր փորձագետ։ Ուրեմն կուզեմ մեր ծրագրի սկիզբը ներկայացնեմ շատ հարգելի հյուրեր ունենք այսօր ստեմեզետ, որ ինչպես միշտ ամեն տարի այս հանձնաժողովությունները եղել են միշտ կազմակերպության կողքը և մենք իրանց ուժով և իրանց օգնությամբ որ կարողանում ենք այսպիսի մեծ քայլեր վերցնենք այս գաղութի մեջ։ Ուրեմն Գլենդեր քաղաքի council member-ներ, պարոն Զարե Սինանյան, պարոն Վրեժ Աղաջանյան, պարոն Վարդան Կարապետյան և Ms. Paula Divine, որը չեմ տեսնում ստեղ, կարծես որ չեն եկել։ Իսկ Գլենդեր Unified School District-ից ուրեմն դոկտոր Արմինե Կարապետյան և Շան Սահակյան։ Ուրեմն այսօր Glendale Unified School District-ի interim superintendent Dr. King-ը կարծեմ գործով չկարողացան կան, բայց այսօր մեր մոտ ունենք Dr. Mary Mason. Thank you very much. Եվ Burbank Unified School District-ի Dr. Armand Ախանյան, շատ շնորհակալ եմ, որ ամեն ձեզ ներկայ եք, և այսպիսով դիտի մենք սկսենք մեր այսօրվա ծրագիրը։ Ուրեմն սովորություն է, որ ամեն տարի այսեն ձեռնարկների մեջ միշտ ունենում ենք Master of Ceremony։ Մենք արդեն երկրորդ թե երրորդ տարին է, որ մեր Master of Ceremony-ն լինում են մեր աշակերտները։ Եվ հրավիրում ենք իրենց, որ այս շատ դժվար գործը, որ այսենց հեշ գործը չի, կարողանան իրենք այսօր լինեն մեր Master of Ceremony-ն։ Ուրեմն պիտի ձեզի ներկայացնեմ Նատալի Միրբեգյան, Դանզմոր Էլեմենտրի դպրոցից, և Լարա Պետրոսյան, Մոնտեդիստա Էլեմենտրի դպրոցից։ Խնդրեմ ծափահարեք իրենց համար։ Բարև ձեզ, սիրելի ուսուցիչներ, մեզ շատ հարազատ դարձած Դավթյան և Մարիամյան գրթական հաստատության ներկայացուցիչներ, վարչության անդամներ և հյուրեր։ Բոլոր պաշտոնական անձանց, մեր ծնողներին, տատիկներին ու պապիկներին, եղբայրներին ու քույրերին, ընկերներին, բոլորին ողջույն։ Դավթյան և Մարիամյան գրթական հաստատությունում մենք սովորեցինք մեր նախնիների լեզուն։ Մայրենի լեզուն այն է, որով խոսում է իմ մայրիկը։ Այդ ամենահարազատ լեզվի տեսակը մայրենի է կոչվում։ Հավանաբար այն պատճառով, որ սկզբից, ամենասկզբից մեզ սովորեցրել են հենց մայրիկները, այլապես ով պիտի մեզ խոսել սովորեցնել։ Հիմա կհարցնեք, բա ինչու հայրենի լեզու չի լինում։ Կասեմ ճիշտ նույն պատճառով, ինչ պատճառով չի լինում մայրենի հող։ Այստեղից կարելի է ենթադրել, որ հողն առաջինը հայրիկներն են մշակել։ Ուրեմն հայրենի հող և մայրենի լեզու։ Մեր դպրոցը բանաստեղծությունը կազմունքի լաքը սենթատարական դպրոցի շրջանավարտ Արմեն Սարգսյանը։ Բաժանվելու օրն այսօր մեր սիրելի ու լավ դպրոց, եկել ենք քեզ հրաժեշտ տալու, ժամն է արդեն մեր գնալու, մենք քեզանով թևեր առանք, ու քո տված այդ թևերով մենք թրչում ենք այսօր ահա քո ցույց տված ճամփաներով, որ քո տված լույսը տանենք դեպի դպրոց ու դեպի կյանք, բայց քո սաներն ենք մնալու այս աշխարհում, ուր էլ գնանք։ Կյանքում կա մի հրաշալի ժամանակ։ Դա այն ժամանակն է, երբ մենք սովորում ենք
երգել մայրենի լեզվով, կարդում ենք ու գրում։ Մեր կյանքի այդ հրաշալի ժամանակը մենք անցկացրեցինք Դավիթյան և Մարիամյան կրթական հաստատությանում։ Այժմ ձեզ համար Fremont, Verdugo Woodlands և Glenoaks տարական դպրոցների շրջանավարտները կկատարեն «Ես հայ եմ» երգը։ Շրջանավարտ Լիլի Քուպելյանը ձեզ համար կկատարի իմ հայրենիք երգը։ Oh,
Այգեգործը ետում է ծարի մերած ու հիվան ճուղերը, և առաջիկա գարնանը ծարուն ապրելու նոր տարածությունը գտնում։ Հոգատար այգեգործը նաև ջրում է ծարի արմատները, կենարար հեղուկով, որ ծարը սնվելու աղբյուր ունենա։ Եվ երբ գալիս է կանանչելու ժամանակը, իսկական այգեգործը փաթաթվում է ծարին ու խոսում է նրա հետ, որ ծարին էլ խոսալ սովորի։ Մեր հարազատ Դավիթյան և Մարիամյան կրթական հաստատությունը, մեր սիրելի ուսուցիչները, մեր այգեպանները դարձան, և մենք ծարի պես կանանչեցինք, մարյանի լեզվով խոսել, գրել ու կարդալ սովորեցինք, և վստահ եղեք, ապագայում ծիլեր ու պտուղներ կտանք։ Հայաստան բանաստեղծությունը կարտասան են Ջորջ Վաշինգտոն և Արդի Վայտ դպրոցների շրջանավարտներ Անջելա Սարկիսյանը և Անի Վարդանյանը։ Իմ Հայաստան, իմ հայրենիք, ազատ ես դու անկախ, կանգնած ես հպարտ աշխարհի առաջ, ինչպես մասիս նվեհություն ագագատ, հող հայրենիք, ազատ անկախ, հպարտության ներշնչարան, խաղաղության կարիք ունես, որ հավիտյան իմը լինես, ազատություն երազեցինք, անկախություն պահանջեցինք, և կերտեցինք մենք իսկական, ազատ, անկախ Մայր Հայաստան։ Ես սիրում եմ իմ հայրենի, իր լավ ու վատ բարքերով, ես սիրում եմ իմ հայրենի, միշտ հաղթական ու հզոր, ես սիրում եմ իմ հայրենի, անմահական ջրով հոսում, ես սիրում եմ իմ հայրենի, միշտ դիմացքում, ես սիրում եմ նոյի կերտած այդ օղանը, հավերջ, կանգուն, Հայաստանը։ Հայրենիքի մասին դուք հաջող կլսեք հայրենասիրներից, ովքեր ուզում են իր լուր աշխարհին հայտարարել, որ իրենք հայրենիք ունեն։ Մենք նույնպես հայտարարում ենք, որ մենք հայրենիք ունենք, և հպարտանում ենք մեր Հայաստան աշխարհով։ Հայաստան աշխարհ երգը կկատարեն Մարկ Քեփլ տարական դպրոցի մի խումբ շրջանավարտներ։
Շատ լավ, ինչպես ծրագրի սկիզբը հայտարարեցի, ունենք շատ հարգելի հյուրեր, այսօր կուզեմ մեկ-մեկ հրավիրել մեր հյուրերը, որ նաև իրենց սրտի խոսք ասեն այս մեր ծրագրի արդի և կազմակերպչության արդի։ Այս կուզեմ պարոն Բրեժ Ղազանյանին հրավիրեմ, որ ոչ թե մենակ մեր council member-ներից մեկն է, այլ թե ինձ միշտ ինքը հիշեցնում է, ասում է, ես Դավիթյան Մարիամյանի հիմնադիր անդամներից եմ էլ է։ Ուրեմն այս խնդիրը իթմա մոտ 30 տարվա առաջվա պատմություն է կարծեմ, 25 տարի, 30 տարի։ Ինչև է, շատ ուրախ եմ, որ պարոն Բրեժ Ղազանյանը նաև մեր կազմակերպչության կողքը միշտ եղել է, մանավանդ այդ ծրագիրը, որ իրեն ABC տելևիզիոնի ուրեմն ծրագիրը միշտ մեր տրամադրության տակ ընտրել, միշտ մեզի օգնել են, և այս խնդիրը ոչ թե մենակ մեր շաբաթական ծրագիրն, այլ թե երբ որ ունենք Հայաստան և գլենդել այդ կապը, որ ունենք լայվ քաղաք ամբողջ տեղ անցյալ տարիներում 2-3 անգամ ունեցել ենք, իշնորհիվ ABC TV Station-ն այլ է։ Բարոյս, կարող խնդրեմ երկու բառեր դուք խոսեք մեզ համար։ Եթե ինձ ասում են երկու բառ ասեմ, բայց ես սովոր չեմ երկու բառ ասելու, որտեւ ես վարժվել եմ ամեն գիշեր մի ժամ խոսեմ, մի ժամից պակաս, եթե այս մայքրոֆոնը կամ խոսափողը ինձ տալիս են, ես չեմ կարողանում մի ժամից պակաս խոսեմ, ժողովուրդ, ուրիշ ձև չգիտեմ, 20 տարիա դա եմ վարժվել։ Ամենայն դեպքում ես ուրախ եմ այստեղ եմ, ես որովհետև Տեր Հայրը մի խոսք ասաց, մի խումբ խենթեր, ես այդ խումբ խենթերի հետ էի, երբ որ այս եղավ։ Ես ուզում եմ ձեզ ասել, այս մեր եկեղեցին ցենտրալ փողոցի վրա, երբ եկավ պարոն Ստեփան Գաբադակյանը իմ ընտանիքիս անդամների հետ խոսում էր, փողեր ուզում, որ եկեղեցին գնեն, այդ 12 աշակերտներից մեկը իմ ընտանիքն ա եղել, և ես մտածեցի, ինչ գեղեցիկ գաղափարը, մեծ եկեղեցի սենտրալ կենտրոնական տեղում, հիացա այդ գաղափար։ Իսկ հետո, ժամանակ հետո ինժիներներ, գիտնականներ եկան, ես էլ մասնակցեցի, ստեղծեցինք ինժիներների և գիտնականների միություն, ասացի, ես ինչ հիանալի աշխատանք, ինչպես կարելի է հայերը ինժիներ, գիտնականները միություն չունենան, շատ հիացա գաղափարին։ Իսկ հենց այդ ժամանակ 84-ին էր, որ ինժիներների գիտնականների միությունը ստեղծվեց, մի տարի հետո մի խումբ ինչ-որ կոչեցին այստեղ խենթեր, երիտասարդներ, եկան ինձ ասացին, մենք ուզում ենք մի հատ միություն բանանք, գաղափար իրենց էր, ես բնավ գաղափարի մեջ կապ չեմ ունեցել, չեմ ուզում այդ կրեդիտը որևէ մեկից վերցնել։ Ինձ միայն առաջի օրը նախքան Դավիթյան Մարիամյանը ստեղծվի, ինձ ասացին, մի միություն ենք ուզում սարքենք, կազմենք, որ այդ միության մեջ հայ երեխաներին ամերիկյան դպրոցում հայերեն տաստան։ Ես ճշմարտություն ասեմ, ես ձեզ ասացի, ուրիշ եկեղեցի միություն շատ մանկությունից ես միշտ ոչ շահատիտական, non-profit organization-ի 9 տարեկանից անդամ եմ եղել, ամեն տեղ մասնակցել եմ, աշխատել եմ, օգնել։ Բայց երբ այս գաղափարը ասացին, ինչ քիչ առաջ ասեցի, ես շշմեցի, որ ես չեմ մտածել, բայց ինձ ցանկություն ունեմ իրենց միանամ այս մարդիկ, որ այդ գաղափարը առաջ քաշին, և ես իմ ցանկություն եղավ առաջի օրվանից նախքան աշխատանք սկսի, միանամ և իրենց օգնեմ։ Ես այդպես գաղափար մինչև այսօր, ոչ ոք, ես հեռուստատեսություն, տարբեր գաղափարներ, տարբեր շատ բան եմ տեսել, բայց չեմ կարողանում մոռանամ այդ ժամանակ, 1985-ի, որ այս խոսակցություն եղավ, մինչև 87-ին առաջին այսպես հիմնվեց, սկսվեց աշխատանքը, որ սա ինչ գեղեցիկ գաղափար է։ Ամենա այդքան միության մեջ անդամ եմ եղել, այդքան հիմնադրման մեջ եմ եղել և այլն, բայց այսպես բան չէի լսել, որ մեր երեխաներին առիթը տալ, հայկական դպրոց կար, այն ժամանակ էլ դպրոցները կային հայկական, բայց սա մեծ նոբլ կարծիք էր կամ գաղափար էր, որ ես բախտ ունեցա այդ մարդկանց միանալու, բայց նորից ասում եմ, այս մարդիկ այդ գաղափարի տերն էին, որ չտեսնված, որովհետև
օրինակ ես հենց հիմա Իրանայի միության չերման նախագահն եմ այնտեղ, բայց այնտեղ իմ նման ծերման այս երեխաներին չեմ ասում, մարդիկ են այնտեղ, մենք կգնանք, ուրիշը կգա եւ այլն, այսինքն այդ նրանք որ հիմա այնտեղ անդամ են, մի օր կգնան, բայց եթե գնաս այն փոքրիկին սովորացնես, որ մնա հայ, սովորի հայերեն, սա չտեսնված բան է եւ ես կարծում եմ մեր միությունների շարքի մեջ սա ամենագերազանց, ամենա ինչ ասացի Նոբել կարծիքն է, որ դուք պետք է շարունակեք այս երիտասարդներ, որ հիմա ավարտելու են այստեղից, որովհետեւ երեխաներ իրենց միան այս մնայուն ընկերները ընտրում են մանկությունից, հետո դուք ընկերներ կգտնեք երեխաները եւ այլն ընկերներ կգտնեն, բայց ընկերությունը հիմնված է մեկի հետ ընկերանում եք, որովհետեւ բիզնես պիտի անեք, մեկի հետ ընկերանում եք, որովհետեւ լեռնագնացներ են, գնում եք միանում եք, բայց այս երեխաներին, երբ որ մանկությունից շփվում են այդ երեխաների հետ, ընտրում են իրենց վերջնական ընկերները, մնայուն մինչև Հավիտյանս ընկերներ են ընտրում, դրա համար հայերեն սովորում են, մնայուն ընկերներ են ունենում, հայկական շրջանում են լինում, սա անհավատալի մի բան է, շնորհակալություն, որ լսում եք ինձ, ձեզ կհանդիպեմ եթերում։ Մենք նաև այսօր ունենք մեկ անձնավորություն մեր մեջ, որ առաջին հերթին ամեն սիրան ճանաչում ենք նախկին մեր մեյերը, հիմակվա քանի ժամանակ երկու-երեք անգամ իսկ իմանում մեր քաղաքի մեյերն է եղել, Աշուտ Տեր-Սուսակը, մեր կաունսիլ մեմբերը, և նաև ամենակարևորը իր ամեն երեխեք այս կազմակերպության աշակերտներն են եղել, և հենց հիմա մեր շրջանավարտների մեջ նաև իրեն տղին մեր շրջանավարտների մեջ է։ Շատ ուրախ եմ, որ մեզ մեջ է պարոն Սինանյանը, և նաև ես ինչ ուզում եմ իսպանյա արդիվ խոսեմ, ինձ ասում են դեռ մի խոսա, չի պիտի խոսեմ, ուրեմն շատ լավ լուրեր ենք լսում, որ վստահ եմ, որ շատ շուտ պիտի կարողանանք այդ լուրերին մենք էլ շնորհավորենք, բայց կուզեմ պարոն Զարե Սինանյանին խնդրեմ, որ կա այսօր որպես council member, որպես մեր ծնողներից մեկը, այսօր նաև իր սրտի խոսք ասի, համեցեք։ Ես բարի երեկո նախ բոլորիդ, ես խոստանում եմ շատ կարճ կապել, կոմպենսացնել իմ ընկերոջ երկար պատգամը, որը շատ կարևոր է, շնորհակալություն պարոն Նարաջանյան։ Ես պարզապես տեղ եմ որպես ծնող, և եթե հիմա սկսեմ ասել, թե ոքան եմ գնահատում Մարիամյան Դավիթյան հաստատության ներկայությունը գրենդելում և այլն և այլն, իմաստ էլ չունի, որովհետև ինչպես նշեցիք, բոլոր երեխաներս Մարիամյան Դավիթյանի աշակերտներ են, և իրոք սրտանց երջանիկ եմ ինձ համարում որպես հայ մարդ, հայ ծնող, որ մենք այս հնարավորությունը ունենք մեր երեխաներին հայացի կրթություն տալու, չնայած բնակվում ենք Հայաստանից, հայրենիքից հեռու, և բնակվում ենք այնպիսի միջավայրում, որտեղ ուծեցումը շատ մեծ վտանգ է իր մեջ պարունակում և շատ ռեալ է։ Հետևաբար պարզապես ուզում եմ բոլոր ծնողներին շնորհավորել, կարծում եմ բոլոր ծնողները այստեղ շրջանավարտ ունեն ինչպես, բոլոր երեխաներին շնորհավորեմ, որ այսպես լավ սովորում են, ամեն ինչ անգիր են անում, երգում են, արտասանում են, հայերեն են խոսում ամենակարևորը, և շնորհակալություն հայտնեմ ձեզ նաև, անձնական ձեզ ուսուցչական կազմին, ադմինիստրատիվ կազմին, այս կարևորագույն աշխատանքը տանելու համար, մեր երեխաներին մեզ օգնելու համար, մեզ օգնում եք, մեր երեխաներին հայ պահենք, և մենք էլ ինչ-որ դրանով հանգիստ ու երջանիկ ենք մեզ զգում, իմանալով, որ մեր ավանդույթները, մեր մշակույթը, մեր կապը, մեր լեզվի և լեզվի միջոցով հայրենիք հետ չի կտրվում։ Հետևաբար շնորհակալություն, և կտեսնենք փոքրիկների ավարտականին։ Շատ շնորհակալ եմ, և մեր տարիների ընկեր, տարիների Դավիթյան Մարիամյան կրթական հաստատության վարչական անդամների կազմը, նաև իր երեխեքն են, ինչպես Զարեի նման, մեր Դավիթյան Մարիամյան կրթական հաստատության ծրագրի մեջ եղել են, ավարտել են, և դրա համար կուզեմ հրավիրել պարոն Վարդան Կարապետյանը, գրենդել քաղաքի քաունսիլ մեմբերներից 3-րդ անձնավորությունը, ասեմ համեցեք ու ավարտեմ։
բարի երեկո, սիրելի ժողովուրդ, սիրելի ծնողներ, ադիկներ, պապիկներ, բարեկամներ, ես շատ ուրախ եմ, որ ձեր բոլորի հետ եմ այսօր, որ միասին տոնենք այս մեր երեխաների այս ձեռքբերումները, այս շատ հաջող, բարձր փայլուն ձեռքբերումները, և գիտեք, ուզեմ շնորհակալություն հայտնեմ Դավիթ Մարիամյան կրթական հաստատության աշխատակազմին, տնօրեններին, և նաև ուսուցչական կազմին, որտեղ մեծ աշխատանք են տանում, և իրենց բյուջեն շատ փոքր բյուջեր, և ուրախ եմ, որ մեր հոգևոր հայրերը միշտ մեր հետ են, դա շատ կարևոր է, շնորհակալ եմ ձեր ներկայության համար, իսկ նշեցին, մեր բյուջեն շատ թայտ բյուջե ունենք, և ամեն տարի մենք դրամ ենք հավաքում, դրամը հավաքում ենք, որ կարողանանք այս ծրագիրը շարունակենք, իսկ պարոն Սատուրյանը նշեց, Արմինե և իմ երեխաները արդեն ավարտել են, քանի տարի է, և բայց մենք նորից ներկայանում ենք եւ աջակցում ենք հաստատության այս կազմակերպության, որտեղ մենք հավատում ենք իրենց աշխատանքին, իրենք շատ սուրբ աշխատանք են տանում։ Շնորհավորում եմ բոլոր ծնողներին, բոլոր երեխաներին, եւ շատ ուրախ եմ, որ մեր այս միջոցառումը միշտ մայիս ամիսին է լինում։ Մայիս ամիսը շատ յուրահատուկ ամիս է մեր բոլորիս համար, հաղթանակի ամիս է հայ ժողովրդի համար, ինչպես մենք նշեցինք Շուշի ազատագրման 27 ամյակը մի քանի օր առաջ։ Այս երեխաների բեմ բարձրանալն էլ այսօր մեզ համար հաղթանակ է։ Ամեն անգամ, որ իրանք հայերենով ելույթ ունեն, մեզ համար հաղթանակ է։ Դա նշանակում է, որ մեր լեզուն չի մոռացվի, մեր մշակույթը չի մոռացվի, կգոյատևի և կշարունակի։ Եվ դրա համար ես շնորհակալ եմ բոլորիցդ և շնորհավորում եմ բոլորին։ Շնորհակալ չ։ Ինչպես Մեծն Կոմիտասն է ասել, Պարն է արտահայտում յուրաքանչյուր ժողովրդի քաղաքակրթության աստիճանը։ Պարն արտահայտում է նաև ժողովրդի կենցաղը ու պատմությունը։ Հայ աղջիկը իր հմայքը ու գեղեցկությունը մշտապես արտահայտել է հեզաճկուն պարով։ Բեմ ենք հրավիրում Մանտավիստա դպրոցի աշակերտուհի Նարե Մադաթյային և Մայքլ Ասիլյանին, ովքեր իրենց գեղեցիկ պարով բազմիցս զարդարել են շատ բեմեր։ Նրանք կներկայացնեն Արամ Խաչատրյանի դիմակահանդես պարը։
բոլոր շրջանավարտների անունից մեր երախտագիտությունն ենք հայտնում Դավիթյան եւ Մարիամյան գրթական հաստատությանը, որը մեր մասին մտահոգվելով կատարել է շատ դժվարին գործ։ Հայոց լեզու բանաստեղծությունը կազմունքեն Բրբենք քաղաքի Թոմաս Ջեֆերսոն դպրոցի շրջանավարտները։ Փառք ես մեծ Մաշտոց, փառք ես ով հանճար, մենք պիտի գովենք անունը տանմար, մենք պիտի երգենք տարերը տանմար, մենք պիտի կերտենք նորանոր գանձեր, որ միշտ հայ ազգը արծելի ծիլեր։ Միայն գիրը, գիրը, ոչավարեց Մաշտոցը հանկարծ, միայն գիրը պիտի հաղթի այս հավատին ազգահարած։ 1600 տարի է անցել հայոց տարերի ստեղծման օրից, ոչ տերածել է, ոչ է հնացել, ճշմարիտը ասած շատ է նորացել, հիմա լսի ինչքան ջուրին, ինչքան սահուն կարտասան են, հնչուններ են այս անուն անուն։ Արտասահմանում այս երաժշտական գործիքը հայտնություն է, նորություն։ Այն ծուտ հայկական ազգային գործիք է, որն ունի մեծ տարածում ամբողջ աշխարհում և տարբերվում է իր կառուցվածքով, ոճով և հայկական հնչողությամբ։ Խոսքը գնում է հայկական ազգային երաժշտական գործիքի կանոնի մասին։ Այժմ կանոնահարուհի Լիանա Մարտիրոսյանի կատարմամբ կընդդրենք հուշեր ստեղծագործությունը։ Դաշնամուրի վրա Աննա Փողոսյան։
Մեծ է ծնողի դերը երեխաների հայեցի կրթության և դաստիարակության գործում։ Ծնողների անունից իր շնորհակալական խոսքն ունի ասելու Մանթա Վիստա դպրոցի ծնող Անի Մորադյանը։ Հարգարժան հյուրեր, թանգագին հայրենակիցներ, նվիրյալ ուսուցիչներ, հարգելի պարոն Ծատրյան, Դավիթյան և Մարիամյան կրթական հաստատության այս տարվա շրջանավարտ աշակերտության ծնողների կողմից ողջունում եմ ձեր բոլորի ներկայությունը այս սրահի ներքո, որտեղ հավաքվել ենք տոնելու մեր աշակերտների շրջանավարտ դառնալը Դավիթյան և Մարիամյան հաստատության հայերեն դասընթացներից։ Որպես հայ ծնող հաճախ եմ մտածել այն հարցի մասին, թե ինչպես աշխարհի տարբեր ազգերի ծնողները իրենց զավակների մայրենի լեզվով գրել կարդալ սովորելը նկատում են որպես մի բնական ընթացք, որի մասին պետք չունեն մտահոգվելու կամ ավելորդ աշխատանք տանելու։ Սակայն, ինչպես ուրիշ ազգերի մոտ բնական նկատվող բազմաթիվ առիթներ և իրավունքներ, այս առիթը նաև խլված է Սփյուռքում ապրող հայ գաղութների ծնողների մեծամասնությունից։ Ահա, այս հանգամանքների ներքո է եղել, որ Դավիթյան և Մարիամյան կրթական հաստատությունը 30 տարիներ ավել առաջ սկսել է իր ազգաշեն գործունեությունը, կազմակերպելով հայերեն դասընթացներ ամերիկյան պետական դպրոցներում, որտեղ հայազգի աշակերտները սովորում են հայոց լեզու, պատմություն և մշակույթ։ Այո, Դավիթյան և Մարիամյան հաստատությունը ընծայել է մեզ այն առիթը, որ չենք ստանում բնական ընթացքով։ Յուրաքանչյուր հայ ծնող այս սրահում կարող է խոստովանել, թե ինչ մեծ դերակատարություն է ունեցել Դավիթյան Մարիամյան հաստատության հայերեն դասընթացները իրենց և իրենց զավակների կյանքում։ Այսօր մենք հպարտությամբ ենք նայում մեր զավակներին, որ անցյալ 5-6 տարիների ընթացքում սովորել են գրել, կարդալ իրենց մայրենի լեզվով, երգել և արտասանել իրենց մայրենի լեզվով, մտածել և իրենց մտքերը արտահայտել իրենց մայրենի լեզվով, հայերենով։ Երբ մենք տեսնում ենք, թե ինչպես մեր զավակները կարդում են քաջնազարը, մկների ժողովը կամ չարի վերջը իրենց տատիկ պապիկների հետ միասին, մեր հոգին լցվում է հուզմունքով և հրճվանքով և նաև այն հավատքով, թե պիտի շարունակվի այս ընթացքը սերունդե սերունդ։ Եվ ահա այս պահին է, որ ուզում ենք ջերմորեն շնորհավորել Դավիթյան և Մարիամյան կրթական հաստատության բոլոր գործունյա անդամներին, հատկապես մեր սիրելի ուսուցիչներին, որոնց ջանքերի շնորհիվ է իրականություն դարձել մեր զավակների հայեցի կրթությունը և դաստիարակությունը։ Մեր սիրելի մանկավարժներ, մենք ուզում ենք, որ անսահման շնորհակալություն և ամենամեծ խոնարհումը փոխանցել ձեզ, որ կարողացել եք ամերիկյան հողի վրա հայ երեխաներին կրթեք հայկական ոգիով և հայապահպանման այս մեծ ծրագիրը իրականություն դարձնեք։ Փառք ու պատիվ ձեզ ձեր մարդակերտման և հայակերտման մեծ և դժվարին գործում։ Մեր շատ սիրելի շրջանավարտ աշակերտներ, մեր զավակներ, մենք, ձեր ծնողները, մեզ շատ հպարտ ենք ազգում, որ դուք 5-6 տարիներ շարունակ դպրոցի երկարատև աշխատանքից հետո սիրով հաճախեցիք ձեր հայերեն դասարանը և սովորեցիք ձեր լեզուն։ Անսահման է մեր ուրախությունը, որ դուք ոչ թե միայն խոսում, գրում, կարդում եք ձեր մայրենի լեզվով, այլ նաև դուք ծանոթացել եք մեր հայոց պատմության, գրականության, երաժշտության և սովորություններին։ Վստահ ենք, որ դուք պիտի դառնաք ոչ թե միայն իպար ամերիկացի քաղաքացի, այլև և բարձրագույն կոչումների հասնեք, այլև նաև իպար հայ։ Դուք այսօրվանից դրոշակակիրը պիտի լինեք մեր մշակույթի և ավանդությունների, և ձեր հերթին փոխանցեք դա ձեր զավակներին։ Եվ այսպիսով է, որ պիտի հարատևի և ապրի հայ ժողովուրդը, թեկուզ հայրենիքից դուրս, բայց միշտ կանգնած իր հայրենիքի և ժողովրդի կողքին։ Սիրելի հայրենակիցներ,
համոզված եմ, որ Դավիթյան եւ Մարիամյան կրթական հաստատությունը կշարունակի հաջողությամբ հաղթահարել իր արչեւ ծառացող բոլոր խոչընդոտները, իրականացնելով հայեցի կրթության եւ դասերեկության սրբազան գործը։ Դավիթյան եւ Մարիամյան կրթական հաստատությանը մաղթում ենք բազմաբեղուն գործունեություն, նորանոր նվաճումներ իր ազգանվեր առաքելության մեջ։ Վարձքները դիկատար։ Այժմ ելույթ կունենա Լաքրեսենթա քաղաքի Դանձմոր դպրոցի շրջանավարտներ Նարելի Միրբեգյանը, Էվա Մարդիջյանը եւ Սանջա Մոսայանը։ Նրանք կկատարեն գարուն-գարուն երգը։ Շրջանավարտների անունից մեր սիրելի ու անփոխարինելի ուսուցչուհիներին երախտիկ խոսքեր կհղեն Vertigo Woodlands դպրոցի շրջանավարտ Մինելա Բաղդասարյանը եւ Mark Keppel դպրոցի շրջանավարտ Edgar Baryamyan-ը։ I remember as if it were only yesterday that my parents were worried about the fact that I'd be attending an American school, and they would have no time to practice Armenian with me. At that point in time, I did not understand the importance of their worries. However, the problem was solved. My parents were proud to find the Davidian Mariamian Educational Foundation, where they taught Armenian culture, language, and history. Today, I proudly attend my graduation with my friends and fellow graduates. At this moment, and throughout my entire life, I will be filled with greatness towards the staff and teachers of Davidian Mariam Educational Foundation. Here, we learn not only how to read and write in Armenian, but study directly in an Armenian environment, surrounded by our cultural traditions. Our parents' wishes and hopes are realized thanks to Davidian Mariam Educational Foundation. Dear teachers, today we are graduating, and thanks to your hard work, we are filled with love and respect towards our culture and its values. We are thankful to you all, including our parents, who through their actions made sure that our culture lives on in a place so far away from home. At Davidian Mariam Educational Foundation, we studied the history of our people and realized that we are one of the oldest cultures on the planet. For centuries,
Many of our enemies had tried to put out the fire that lights the souls of the Armenian people, but our people lived on and our culture survived due to its strength and devotion of our heroes. Dear guests and parents, we understand that each of you sitting here today worry about the survival of the Armenian culture and language. The statue of Zvartnots was once standing strong through the support of its 36 carriers, until one day, one of the carriers was indifferent, thinking that his or her actions alone could not make a big impact on the overall future of the statue. Soon, the others started to follow, until what was once the strongest and most symbolic statues in Armenia collapsed. This type of indifferent thinking will not be tolerated in our culture, and each of us knows that our individual support is required to keep the Armenian in all of us alive. Our language is standing today due to its alphabet, and we promise to hold on to our language and pass it on to our children. Don't worry, this is something that we all promise and swear we'll hold on to until our last moment. As Garari Nazdeh once said, if you want to imagine a nation's future, look first at its youth. Today, look at us. We bow down to you. Տոնական օրը այս գեղեցիկ դահլիճում եկել ենք այստեղ հրաժեշտ տալու մեր հարազատ կրթական հաստատությանը, մեր սիրելի ուսուցիչներին։ Այս դպրոցում առաջին անգամ մեր ուսուցիչները մեզ տվեցին այ բեն գիմի հրաշագործ բանալին ու մեր առջև բացեցին մեր Սուրբ Մայրենիի գանձարանը։ Անցան տարիները, մենք թոդավախոս հայ մանուկներս սկսեցինք տարերից, բարերից, նախադասություններից։ Այսօր շատ հպարտ ենք, որ խոսում ու կարդում ենք հայերեն, երգում ենք հայերեն, գրում մեսրոպատար հայերենով, և մեզ հայ ենք զգում։ Այս ձեռքբերումների համար, հույսի ու լույսի ճշմարիտ բանալին մեզ տալու համար, մեզ հայ պահելու և ազգային ոգով դաստիարակելու համար, պարտական ենք քեզ, մեր սիրելի Դավթյան Մարամյան։ Այստեղ մեզ կրթող ամեն ոք արժանի է սիրո, մեծարման և գնահատանքի։ Այստեղ բոլորն են սիրելի։ Իր լինելության վկայականը մեր ժողովուրդը ստացել է մեծ ուսուցչապետ Մեսրոպ Մաշտոցից, իսկ մենք մեր հայագիտական վկայականը ստանում ենք Դավթյան Մարամյան կրթական հաստատությունից։ Շնորհակալություն մեր հարազատ Դավթյան Մարամյանի նախագահին։ Տոնորերին, շնորհակալություն մեր սիրելի ուսուցիչներին։ Քիչ է ասել, թե մեծ է ուսուցչի դերը մարդկության զարգացման գործում, նրանց դերը մեր կյանքում անգնահատելի է։ Ուղերձ ուսուցիչներին բանաստեղծությունն է նրանց մասին է։ Բեմ ենք հրավիրում Միլլեր տարական դպրոցի շրջանավարտներ Մելանի Իսայանին և Հայկ Ամիրխանյանին։ Նույն ճպտուն աչքերն ու անկեղծ հոգի, ուսուցիչ բարի, վե ու թանկագին, խոր իմացության, լույսեր են անսպար, փոխանցել եք ձեր աշակերտներին։ Մի ժպտուն ավյունով լեցուն, այդ նույն հայացքը և լուր և խոսուն։ Ձեր ավանդը շատ մեծ է պատվաբեր մատաղ սերնդի կրթության գործում։ Որպես երաշխիք ձեր առաջ գործի, ձեր առաջ հպարտ, խոնարհվում ենք մեզ։ Այս մեծ աշխարհում ուր էլ որ լինեք, ձեզ միշտ կհիշենք ու կկարոտենք։ Կյանքի բերումով հերացակ երկրից, բայց չհերացակ դուք ձեր կոչումից։ Համխմբեցիք շուրջ բոլորը ձեր սփյուռքում ապրող հայի զավակներ։ Հոգատարություն ձեզ մեջ տեսնելով սիրեցինք ձեզ, միանկեղծ սիրով սիրեցինք լեզուն ու չոտարացանք Մեսրոպ Մաշտոցի մասին իվացանք։ Ձեր գործն է բարի ու ազգանվեր, երբ ամեն տարի, ամեն սեպտեմբեր, սիրով դերներն եք բացում դպրոցի, եկող սերուն է դառնա հայեցի, ճանաչենք հայ ազգ ու մշակույթ, երկիրը պատմություն ծերտենք, նաև ավանդույթ, լինենք ազգասեր, երկիրը սիրենք, մայրենի լեզուն սիրենք, պահպանենք։ Դավթյան և Մարիամյան կրթական հաստատությունը մեզ տվեց հայեցի դաստիարակություն։ Մենք սովորեցինք բազմաթիվ երգեր ու բանաստեղծություններ, որոնցով գովերգվում է հայրենիքը։
Դարեր շարունակ մեր հայրենիքը ենթարկվել է օտար բռնակալների ոտնձգություններին, բայց հայերն ապրել են, ապրում են, կապրեն, քանի հայ զինվորը կյանքը չի խնայել հայրենիքի համար։ Ապրել խաղաղ երգը ձեզ համար կկատարեն Բելբոյի տարական դպրոցի մի խումբ շրջանավարտներ։ Are you Numa Seed? You spell as Ask, in part of as Numa Seed.
Ինչ հույս ունես, ոչ հույս ահատում, ինչ կամքի կորով ոչ իտ վահատվում, բնություն անգամ բզգտում է քեզ, դու կրկնվում ես նորան գտնում քեզ. Չէ, դու չես հյուսվել, արյուն ու մսից, հյուսվել ես ազգին, պարզապես լույսից, հայր ծնկում է իր հողի առաջ, ոչ թե իր հողը գերողի առաջ, ծնկում վիրավոր դրոշի առաջ, նահատակների իր հուշի առաջ, հայը ծնկում է իր խաչի առաջ, հավերժող ազգի առաջի առաջ. Պատիվ է ընձեռված Դավթյան և Մարիամյան կրթական հաստատության ուսուցիչների անունից ողջունել մեր շրջանավարտներին։ Հուզիչ և նշանակալի օր է այսօր։ Հրաժեշտ ենք տալիս հրաշալի հայ երեխաների մի լավ սերնդի։ Ոչ մի ազգ գոյության իր կամքն ավելի ուժեղ չի արտահայտել 2000 տարվա ընթացքում, որքան հայ ազգը։ Ոչ մի ազգ ավելի համառությամբ չի պահպանել իր լեզուն։ Հենց որ մի քանի հայ իմի են համակվում իրենց գաղթած վայրում, կառուցում են եկեղեցի, հիմնում դպրոց, տպարան և իրենց լեզվով թերթ են հրատարակում, քանի որ կարևորում են քաղաքակրթական լեզվի կենսունակությունը։ Սիրելի շրջանավարտներ, շնորհավորում եմ ձեզ հայերեն դասընթացներն ավարտելու կապակցությամբ և պատգամում։ Թույլ չտաք մեր լեզուն ավերեն, միշտ խոսեք մեր անուշ բառերով, միշտ գրեք Մեսրոպյան տարերով և սիրեք մայրենին ջերմորեն։ Մենք տերևներ ենք նույն ծառից ընկած, և թե պետք քամին մեզ տարել է աշխարհի տարբեր ծայրեր, մեզ միացնում են ծառի արմատները։ Այս բազմալեզու և բազմամշակույթ երկրում Դավթյան և Մարիամյան կրթական հաստատությունն այն հուսալի և պարարտողն է, որ օգնում սատարում է մեզ մեր արմատները միացնելու, մեր երեխաներին հայ մեծացնելու, ազգային ոգով դաստիարակելու և նրանց մեջ հայկականությունը պահելու։ Դավթյան Մարիամյան կրթական հաստատությունը, առաջնորդելով պայքար ձուլվանդեմ կարգախոսով, ծառայում է հայապահպանության վեհ գործին։ Եվ մենք, ուսուցիչներս, հպարտ ենք, որ անմաս են չենք այս ազգանվել գործին ծառայելուց։ Մեր հաստատությունը արդեն 32 տարի կրթում է հայ սերունդներ, այն կուր համակարգ է, բանիմաց, հայրենանվեր ու բարձրակարգ մանկավարժներով, ովքեր այս տարիների ընթացքում մեր զավակներին մայրաբար փոխանցել են մեսրոպատար հնաբույժ լեզուն, սովորեցրել հայատար աղոտքը, ծանոթացրել մեր բազմադարյան հարուստ մշակույթին, պատմությանը, կրթել հայեցի, դաստիարակել և հայ պահել հազարավոր հայ մանուկների։ Առանձնակի շնորհակալությունս ցանկանում եմ ուղղել մեր հարգարժան ծնողներին, սա դիտեք որպես գնահատանքի և մեծարման նվիրումի մեծ խոսք, ովքեր չեն խնայում, որպեսզի իրենց զավակներն հայրենիքից հեռու այս օտար երկրում մեծանան ու դաստիարակվեն հայկական ոգով։ Երախտապարտ ենք մեծ նվիրումի համար։ Սիրելի շրջանավարտներ, բարի երդ ձեզ, վստահ ենք, որ այն գիտելիքները, որ դուք ստացել եք ուսումնառության ողջ տարիների ընթացքում, կօգնեն ձեզ կյանքում լինել առավել կայուն, մեծանալ լավ մարդ և դառնալ արժանի հայորդի։ Երթակ բարով, Աստված ձեզ հետ, ոտքներդ քարի թող չգա։
Հավանում եք թե չէ։ Լավ է, չէ։ Հպարտենք մեր շրջանավարտներով եւ ձեր նման ծնողներով իսկապես։ Այսօր նաեւ մեզ մեջ կան Glendale Unified School District-ի եւ Burbank Unified School District-ի կրթական խորհրդի անդամներից, կուզեմ հրավիրել դոկտոր Արմինե Կարապետյանը։ Խնդրեմ ասեք, ձեր խոսքը լսենք։ Բարի երեկո, սիրելիներ։ Ես չգիտեմ դուք ինչպես եք իմ ազգում, բայց երբ որ տեսնում եմ մեր այս հրաշք բալիկները բեմի վրա այսպես սիրուն հայրենով երգում, արտասանում, խոսում, իսկապես իմ, չգիտեմ, արյունս երում է իմ մարմնիս մեջ, հուսով եմ, որ դուք էլ նույն եք ազգում։ Մեր հրաշք աշակերտներ, ուզում եմ իմ խոսքս ուղղել ձեզ։ Մենք անչափ հպարտենք, ուրեմն ես ներկայացնում եմ Glendale-ի հանրային դպրոցների կրթական խորհրդի կողմից, ես փոխնախագահն եմ, եւ իսկապես մենք անչափ հպարտենք ձեր աշխատանքին, որ դասընթացներից հետո մնացել եք երկար ժամեր, եւ իսկապես իմանում եմ դժվար է եղել շատ ժամանակ, բայց շարունակել եք ձեր աշխատանքը եւ լսել եք ձեր ծնողներին եւ դասարաններ շարունակել եք։ Իսկապես այս վկայականը այսօր չի նշանակում, որ ձեր աշխատանքը վերջանում է։ Դուք խոսք եք տալիս ձեր ծնողներին եւ ուսուցիչներին, որ երբեք եւ երբեք չեք մոռանա հայոց մայրենի լեզուն եւ հայրենիքը ձեր սրտում միշտ պիտի պահեք։ Սա այդ խոստումը դուք պիտի տալ ձեր ծնողներին եւ ձեր ուսուցիչներին։ Ուզում եմ մի վարկյան գնահատել մեր սիրելի ծնողներին առաջ, ծնողներին, նրանք որ շրջանավարտ ունեն, մի վարկյան կանգնեք, որտեղ իսկապես մի վարկյան ուզում ենք ձեզ գնահատել, ծնողներ։ Որովհետև եթե ձեր դուք չքաջալերեք ձեր երեխաներին, որ մասնակցեն Դավիթյան Մարիամյան այս դասընթացներից հետո հայերեն լեզվի դասարանները, իսկապես այս սրահը պիտի դատարկ լիներ։ Սա ձեր շնորհիվ է, որ ունենք այսպիսի ծրագիր Glendale Unified-ում եւ Burbank-ում եւ ուրիշ տեղերում։ Եվ ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ սրտից, խոսքս ասել ուսուցչական կազմին, ուզում եմ ուսուցչական կազմը եւ աշխատական կազմը ոտքի կանգնել։ Շնորհակալ ենք ձեր բոլոր ջանքերի համար, որովհետև դուք եք, որ ձեր աշխատանքի եւ ձեր անգլերենով ձեր dedication-ը եւ passion-ը, որ ունեք, պատճառը դառնում, որ մեր աշակերտները ջահը պիտի կրեն հայոց լեզվի շարունակությունը եւ հայոց լեզվի մշակույթը եւ հին ավանդույթները, որ անցնի իրենց բալիկներին։ So հույսով եմ, որ 20-30 տարի հետո ձեր բալիկներ այստեղ պիտի լինեն եւ ավարտեն Դավիթյան Մարիամյան հաստատության դառնալ շրջանավարտ։ Շատ շնորհակալ եմ, չգիտեմ, ուզում եմ հրավիրել իմ գործընկերին, պարոն Շան Սահակյանին, մի քանի խոսք ասի։ So շնորհավորում եմ։ Շնորհակալություն, շատ լավ լուրով այսօր ստեղ ենք, որտեւ ես չեմ երգելու։ Բայց մեր դպրոցներու կողմից ուզում եմ շնորհակալություն հայտնել Դավիթյան Մարամի բոլոր ուսուցիչներուն եւ բոլոր աշխատողներուն եւ բորդի անդամներուն, որտեւ մեր դպրոցներն են, որ փախտավոր են, որ մենք այս տեսակի պրոգրամ ունենք մեր աշակերտներու, որ մեր դպրոցներու եւ մեր աշակերտներու օգնում են ամեն օր եւ պաշտպանում են իրենց աբական։ Եվ մեր աշակերտներուն ուզում եմ ասել, որ մենք շատ հպարտ ենք ձեր հետ, ծնողներնիդ եւ բոլոր համայնքը ձեր հետ հպարտա, բայց ավելի կարևոր, քան թե ինչքան հպարտ ենք այսօր, մենք անհամբեր սպասում ենք տեսնելու ինչ բարձր աստիճաններ դուք պիտի հասնեք ձեր ցանկերնուտ մեջ, եւ մենք գիտենք ձեր հետ մեր հայ լեզուն եւ մշակույթը եւ համայնքը պաշտպանված է։ Շնորհավոր բոլորիդ։
At this time, I'd like to invite Dr. Mary Mason, our Executive Director of Elementary, not Secondary, to say a few words in English on behalf of our Interim Superintendent, Dr. Kelly King. I don't know about all of you, but I have been so, so impressed with all the talent here today, students. I couldn't be prouder of you. And on behalf of our Interim Superintendent, Dr. King, thank you for your dedication and for continuing to learn your language. As I told Mr. Satorian, I only wish this program was around when I was in school, because then I would be speaking to you in Armenian and not English. But it's such a great gift. Parents, thank you for supporting this program, allowing your children to continue their Armenian heritage and culture and language. What a beautiful gift you are giving to your children, and we can't thank you. On behalf of all of the elementary principals and all of our schools, we just love having this program for this many years in our schools. Thank you, everyone. Նախքան որ մեր մեհուրին հրավիրեմ, եկեք հուր չեն, դուք մեր տանտերներն եք ստեղ։ Կուզեմ նաև մեր նախկին Դավիթյան Մարիամյան վարչան անդամների կազմից պարոն Ավագ Սարդարյան այսօր մեզի ուրախացրեն և եկել եմ, խնդրեմ ոտի կանգնեք, որ ռեկոգնայզ ենեք։ Շատ շնորհակալ եմ, որ այսօր ներկա եկել ինձ հետ։ Շատ շնորհակալ։ Ուրեմն կուզեմ դոկտոր Արմեն Ղախանյան, պանի Բուրբենք Unified School District-ի մեր խորհրդի անդամներից, որ ներկա են, և նաև ինքն էլ ծնող է, իր երեխաները մեր Բուրբենքի դպրոցներին են մասնակցում, համեցեք։ Բարի երեկո, հարգելի հույրեր, ծնողներ և մեր ուսանողներ։ Ես ամեն առավոտ եւ որ մեր փոխրին դպրոց եմ տանում, Miller, ասում եմ անունը ինչ է, Արամե Աղախանյան։ Եվ ինչու եմ էտի ասում, որովհետև մեր երիտասարդները ինչ որ հիմա կատարվում է Ամերիկայում, այս դժվարություններ, որ ունեն, և ինքս այն մեր անձավորություններից եմ եղել, 18 տարեկան էի, որ Ամերիկա եկամ։ Առաջի խոսքը ինձ ասացին, որ ազգանունդ փոխիր, շատ դժվար է, անունդ փոխիր։ Եվ մեկ-մեկ մենք հալա լսում ենք, որ մեր երիտասարդները, նորեկացները, իրենց համար դժվարանում են։ Եվ քանի շաբաթ առաջ մի հատ ծնողներից իմ հետ խոսում էր այն հարցի մասին։ Ես ուզում եմ մեր բոլոր երիտասարդներին հիշացնել, որ առաջի բանը մենք հայերենը մարիանի լեզու չենք ասում սիրունչան համար։ Մարիանի լեզուն մեջտեղ է բերում մշակույթ։ Մշակույթը ստեղծում է ազգություն։ Եվ որ ձեր մարիանի լեզուն մոռանում եք, ձեր մշակույթն եք ձերից տալիս։ Բայց մենք ապրում ենք Ամերիկայում, և այս դժվարությունները մենք ամեն օր տեսնում ենք և լսում ենք։ Ես ուզում եմ շնորհակալություն այդներ առաջին մեր ծնողներին, որ գալիս են և որպեսի կամավորներ այս ժամը դնում են և մեր երիտասարդներին, որ պետ չունեն դպրոցից հետո գան և ժամերով նստեն հայերեն սովորել։ Բայց ուզում եմ բոլորին հիշացնեմ, որ այս համաշխարհային գլոբալ մարքեթներում հիմա եւ որ երրորդ լեզու խոսում ես, ավելի ուժ ունեք։ Երիտասարդներ, մի մոռացեք առաջին ձեր լեզուն, բայց ես ուզում եմ իրանց հիշացնեմ, որ մենակ սովորելը չի, ձեր պարտականությունն է, որ շարունակեք ինչ որ կատարվում է այստեղ, և բացի այդ, օտարներին հիշացնեք, դուք ով եք, թողեք սովորեն ձեր ազգանունը, թողեք ճիշտ ասեն ձեր ազգանունը, որովհետև եւ որ մենք այս երկրում մոռանում ենք ով ենք, սկսելով մեր անունը փոխելով, սկսելով հայերեն չխոսել, մենք մեր ազգությունը ձեռից տալիս ենք։ Շնորհակալ եմ։
Մեր երկահաները բազմաթիվ երկեր են նվիրել Հայաստանին։ Մենք այդ երկերը սովորել ենք հայոց լեզվի դասաժամերին։ Հայ երկը դարեր շարունակ եղել է և կա մեր ազգի հպարտությունը։ Այն զարդարում է յուրաքանչյուր միջոցառում։ Լինկին դպրոցի մի խումբ շրջանավարտներ կկատարեն Welcome to Hayastan երգը։ Մեխանի բարիսուն եմ ավելացնելու եւ այսօրվա մեր ներկա ուշական կազմը որ դուք ցեղ տեսակ այն ուշուիներն են որ իրենց աշակերտների շրջանավարտ աշակերտներ ունեն բայց նաեւ ես կուզեմ խոսել այն ուշական կազմի անդամները որ այսօր ստեն ներկա չեն մեր կազմակերպչան ընդհանուր ուշական կազմը 45 հոգանոց ուշական կազմ ունենք որը 23 տարբեր դպրոցների մեջ սկսյալ գլենդելից մինչև Թահանգա, Սանլանդ, Բրբանկ եւ Լակրասենտայի ամեն դպրոցներում ուրեմն այս աշխատանքը տարվում է ամեն օր ուրեմն մենք մեր դասընթացները սկսում են 2:30-ից եւ 3-ին կարող պակաս մինչև ժամ 5-ը Ինչ որ մենք հպարտ ենք եւ շատ ուրախ որ ունենք այսպիսի իսկապես արժանի մանկավարժներ պատրաստված, պատահած ես մտածում եմ որ այս մեծ թիվ ուշական կազմը որ ամենը կամ Պարսկաստանի դպրոցների մեջ են եղել կամ մեծ մասամբ Հայաստանում են իրենց կրթությունը ստացել եւ այնտեղի դպրոցներում են դասավանդել եւ այսօր կյանքի բերումով մեր հայրենիքում չեն, ստեղ են, մարդ մեկ կողմից անհանգիստ է, որ հայրենիքից դուրս են, բայց մեկ կողմից մենք շատ ուրախ ենք եւ շատ հպարտ ենք, որ այս ուշական կազմն է, որ այսօր այդ առիթը Դավիթյան Մարիամյան հաստատության տալիս են, որ մենք կարողանանք մեր այս երեխեքը, որ ամերիկյան դպրոցների մեջ են, սովորացնեն այն, ինչ որ իրենց մասնագիտությունն է, սովորացնեն այն, ինչ որ ստեղում հեշտ չի ճարվում։ Նաեւ ուզեմ ստեղ մեր Խորին շնորհակալությունը հայտնեմ այն անձնավորությունները, որ սրանից մոտավորապես 30 տարի առաջ, որը Թեհրան քաղաքի Քուշեշ եւ Մարիամյան դպրոցների շրջանավարտներն են եղել։ Ընդրանք որ տարիքներ ես այդքան չեմ տեսնում մեծ տարիքով ներկաներս դեր, բայց ընդրանք որ իրենց
ծնողները, եթե ձեզ հետ խոսում են Թեհրանից են եւ Թեհրան քաղաքի Մարիամյան դպրոցն են գնացել հայկական աղջիկների դպրոցը, կամ Քուշեշ դպրոցն են գնացել, օ կան ուրեմն։ Շատ կներեք, ես չէի կարող որտուք Մարիամյան Քուշեշ դպրոցի աշակերտ, Քուշեշ Մարիամյանից ուրեմն եկան Թեհրանի Մարիամյան Քուշեշ, յա ես ուրեմն կան, ես դեմքով ծանոթ չէի, բայց հպարտ ենք մենք այդ խում անձնավորությունները, որ սրանից 30 տարի առաջ այդ մտահոգությամբ, որ ինչ պիտի պատահի մեր ապագա սերունդներին, որ այստեղ պիտի մեծանան, այստեղ պիտի դպրոց հետան, եւ դժբախտաբար այդ օրերին հայկական դպրոցներ այդքան չկար։ Ես հիշում եմ այն շրջանը, որ Շամրյան դպրոցը իր դասարանները սկսեց գլենդերում, կամ հետո Կարթերահյան դպրոցները, Արեքս Ֆիլիպոս դպրոցներ, քանի դպրոցներ կային, բայց հայերի թիվը այնքան շատացավ այս Կալիֆոռնիայի մեջ, որ ամեն քաղաքների մեջ էլ այդպիսի հնարավորություն չկար, որ կարողանային հայերեն դասաներ լինել կամ հայերեն սովորեին։ Եվ ահա այդ խումբ շրջանավարտները, որ Թեհրանի, Քուշեշ եւ Մարիամյան դպրոցի շրջանավարտները, որը նստեցին եւ ես առաջի հետ իրեն հիմնադիրներից մապարանգրեջ, ասում ես էլ եմ եղել, դրանով իմանում եմ, բացի դու, նաեւ կային ուրիշները, որ ինձի ասում էին, որ Տիկին Յուսեփյան անոր մեկը կար, որ ասում էին Դավիթյան Մարիամյանի գրասենյակը իրան մեքենայի տրանկի մեջ է եղել։ Ամբողջ թուղթերը, ամբողջ ֆլայերները, ամբողջ դասագրքերը այնտեղ էր պահում ինքը։ Այնպես որ մենք շատ հպարտ ենք եւ շատ շնորհակալ այդ մեր անցյալից, անցյալ մեր վարչական կազմի անդամները, որ տարիներ, տարիներ այս աշխատանքը բերել են եւ այսօր դուք նաև ավակին տեսակստե, որ մեր մտահաբես մեր 6-7 տարի առաջ մեր վարչության կազմի մեջ են եղել, իսկապես շնորհակալ ենք իրենցից։ Նաև Դավիթյան Մարիամյան կրթական հաստատությունը այսպիսի հաջողություններ չի պիտի ունենար, եթե չունենային այս շրջանի ամերիկյան դպրոցների եւ իրենց կրթական խորհրդների անդամները, ներկայացուցիչները, որ ամեն ձևով մեզի տվեցին այն հնարավորությունը, որ մենք կարողացանք Ջան Մարշալ դպրոցը, որ առաջի դպրոցն էր մեզ համար գլենդեր քաղաքում, որ այդ առիթը տվեցին մեզ, որ մենք կարողանանք այնտեղ ունենալ հայերենի դասընթացներ։ Եվ այդպիսով մեկ դպրոցը եղավ 2 դպրոց, 3 դպրոց, մինչև եկավ, հասավ այնտեղ, որ մենք այսօր շատ հպարտությամբ կարող ենք ասենք 23 տարբեր դպրոցների մեջ, եւ վերջին դպրոցը, որ պետական դպրոց չի, Սեյնում Լուտերան, ուրեմն elementary the protocol-ն դեր քաղաքում, որ նաև այդտեղի ծնողները, չեմ կարծում այստեղ մենք ունենանք իրենց այդ դպրոցի ծնողներից, որտեղ մեկ տարի է մենք իրենց դասարանները սկսել ենք, եթե շրջանավարտ չունեն։ Երկու տարին է ուստայն, որ նաև ունենանք իրենց այդ դպրոցի շրջանավարտները։ Եվ ինչպես մեր ուշական կազմի ներկայացիչը, մեր աշակերտները ներկայացրան, մեր կարկախոսը Դավիթյան Մարիամյան դպրոցների եւ ծրագրերի կարկախոսը պայքար ձուլման դեմ է։ Այսօր մենք հերբիս տեսնում ենք մեր հայրենիքը, որ հեղափոխությունից հետո ընդհանուր մեր նոր շրջան է սկսվել մեր հայրենիքում, եւ միշտ խոսում է այդ գաղափարով, որ հզոր հայրենիք ունենալը պիտի նաեւ ունենանք հզոր սպյուրք։ Եվ հզոր սպյուրքը չի կարող ոտի կանգնի, եթե իր այս սերունդները չսովորեն մայրենի լեզուն, ծանոթ չլինեն իրենց հայրենիքի, իրեն պատմությանը, եւ մեր խոսքով չմեծանան որպես հայ։ Եվ մենք շատ ուրախ ենք, որ այդպիսի մեր հնարավորություններ մեզի տրվում է, այդպիսի մեր ծնողներ, ծերնվանները մեր կողքին կանգնում են, եւ մեզի տալիս են այն հնարավորությունը, մենք կարողանանք այն աշխատանքը տանենք, որ Դավիթյան Մարիամյանը այդ գաղափարով է ոտքի կանգնել։ Եվ նաև կուզեմ մեկ անգամ եւս Արմինեն այդ խոսք խնդիրը ասեց, շնորհակալություն հայտնեցեց ձեզ, կուզեմ ես էլ երկրորդեմ իրեն, որտեղ սիրելի ծնողներ, սիրելի մեր տատիկներ, պապիկներ, մամաներ, պապաներ, դուք եթե չլինեք այդ անձը, որ ձեր մտքի մեջ դրել եք այդ որոշումը, որ ձեր երեխեքին պիտի տաք հայցի դաստիարակություն, հայցի կրթություն, եւ այդ գաղափարով չկայիք եւ չմասնակցեիք մեր ծրագրերի մեջում,
մեր Դավիթյան Մարիամյանը որը մեկան չի պիտի կարողանար վերցնել։ Մենք այս աշխատանքը չի պիտի կարողանային հաջողացնենք եւ ամեն տարի ինչպես այս տարի մոտավես 46 թե 47 շրջանավար ունենք տարբեր տարբեր դպրոցների։ Ինչպես որ մենք ձեզից շատ շնորհակալ ենք եւ հպարտ ենք եւ ձեր օգնությամբ որ մենք այսպես կարողանում ենք ամուր կանգնենք մեր այս կազմակերպության մեջ եւ տանենք այն աշխատանքը որ մեզնից սպասում է որանի։ Ուրեմն կուզեմ բակականները տանու համար խնդրեմ հրավիրել պարոն Վարդան Կարապետյանը, սկուլ դիստրիկտից Տիգեր Արմինեն, պարոն Զարես Սինանյանը, պարոն Սահակյան, համեցեք, պարոն Վրեժ, դուք էլ նույնպես։ Մոտենում են Ֆրիման դպրոցի աշակերտները, Մագի Գուրգուրջյան, Դանիել Ավետիսյան, Giovanni Aldinia, Lili Kupelian, Lili Kupelian, Emily Sayan, Emily Sayan, Դրանք որ բակայականը ստացան, խնդրում եմ համեցեք բեմ, բեմ բարձրացեք։ Ովքեր բակայականը ստանում են, խնդրում ենք բարձրանալ բեմ։ Արիվայ դպրոցի աշակերտ, Անի Վարդանյան, Մոնտեվիստա, Lara Petrosyan, Lakrasenta Dobrotsi Ashaker, Armen Sarkisyan, Miller Dobrots Patras. Melanie Isayan, Haik Amirkhanyan, Verdugo Woodland, Levon Oberdorf, Ninela Bardasaryan, Margarita Vartanyan, Emily Gorgoryan-ը կարծում եմ բացակայում է, Washington դպրոց, George Washington Բրբանկի, Angela Sarkisyan, Lincoln դպրոցի աշակերտներ, Աննա Բաղդանյան, Անի Հարությունյան, Նաիրա Զադուրյան և Էլենի Մաթևոսյան, Դայանա Սարգսյան, Շապատորյա դպրոց, Իդն Ազորյան, Ալֆրեդ Իսաբուլի, Դանսմոր դպրոց, Սանդրա Մուսայան, Eva Martikyan,
Natalie Mirbegyan. Mark Hebel-Debrot. Edgar Baramyan. Adela Garibyan. David Tarakchan. Meghri Muradyan. Meher Sinanyan. Meher Sinanyan. Christy Orujan. Lilith Yengi Baryan. Karo Meknuk Vesinen. Lori Tartalyan. Talia Hadidian. Jefferson the Protzi, Burbank the Protzi, Karaki Jefferson the Protz. Alexander Katkhudazade. Yvette Sukiasyan. Bagua the Protz. Vartan Tolmoyan. Nicole Hatagortian. Rosie Langesiana Aster. Cheva Takayume. Mary Ghazalyan. Mary Rebondian. Sofia Nazarian. Glenox the Prots, Talia Zadurian, Sarkis Gekchan.